մերթերը շարունակվում է։ Հուլիսի 9-ին ֆրանկոֆոնիայի խորհրդարանական ՊՀ ժողովը ընդունել է բանաձև, որում դատապարտել է 2023 թվականի սեպտեմբերին Ադրբեջանի ռազմական ներխուժումը Լեռնային Ղարաբաղ, երկրամասի հայ բնակչության էթնիկ զտումը, հայկական մշակութային եւ ժառանգության ոչնչացումը, ինչպես նաեւ իր աջակցությունն է հայտնել Հայաստանի անկախությանը եւ ինքնիշխանությանը։ Ընդունելով Լեռնային Ղարաբաղի հայերի եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերաբերյալ բանաձևը, ֆրանկոֆոնիայի խորհրդարանական ՎՀ ժողովը նշում է մասնավորապես. Հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի վրա Ադրբեջանի 23 թվականի սեպտեմբերի 19-ի հարձակումը, ավելի քան 100 000 հայերի բռնի տեղահանումը եւ Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության շարունակական խախտումները, ֆրանկոֆոնիայի խորհրդարանական ՎՀ ժողովը կոչ է անում հարգել Հայաստանի ինքնիշխանությունը ու տարածքային ամբողջականությունն իր սահմաններում։ Խստորեն դատապարտում է ադրբեջանական ռազմական ներխուժումը եւ Ադրբեջանի 23 թվականի սեպտեմբերի 19-ի հարձակումը, Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության էթնիկ զտումը եւ հայկական մշակութային եւ կրոնական ժառանգության ոչնչացումը։ Անկախ աջակցություն է հայտնում Հայաստանի անկախությանը եւ ինքնիշխանությանը։ Աջակցում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը, հիմնված տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վրա, ինչպես նաեւ 91 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա, սահմանների սահմանազատմանը, տարածաշրջանային հաղորդակցության ուղիների ապաշրջափակմանը, հիմնված ինքնիշխանության, ազգային իրավազորության, հավասարության եւ փոխադարձության սկզբունքների վրա։ Եվ այս համատեքստում Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը ֆրանկոֆոնիայի կազմակերպությունը ընդունում է այսպիսի բանաձև։ Լավ բանաձև է, գերազանց։ Մեր բոլոր իրավունքները այդ բանաձևում նշվում են եւ պաշտպանվում են։ Պաշտպանվում են հրետորաբանության մակարդակով։ Ինչպես անել, որ այս ամենը դառնա հրետորաբանությունից անցնի պրակտիկ քայլերի դաշտ։ Եվ ով պետք է դա անի։ Հարցը հրետորական է։ Մենք անընդհատ ծափահարում ենք, ողջունում ենք այսպիսի հայտարարություններ, այսպիսի բավականին, այսպես ասեմ, լուրջ եւ հիմնավորված փաստարկները, հայտարարությունները, բավականին կոշտ հայտարարությունները, բայց որևէ պահանջներ Ադրբեջանին հենց մենք հայերս չենք ներկայացնում, փաստացի։ Դա չեն անում արցախցիները, որոնք բնակվում են Հայաստանում, դա չի անում Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը։ Մենք ունենք մի քանի դատական հայց միջազգային աճաններում, դատական աճաններում, նույնիսկ այդ աճանների մասով, այդ դատական հայցերի մասով անթոդ ինչ-որ շահարկվում է մի թեմա, որ դա հայցերը կարող ենք հետ կանչել, քանի որ Ալիևն է այդպես պահանջում։ Նույնիսկ տեղեկատվություն հրապարակվեց, հերթական կեղծ տեղեկատվությունը, թե Եղիշեք Իրակոսյանին, մեր ներկայացուցչին միջազգային դատարանում ստիպել են, որպեսզի նա դա անի, իսկ նա հրաժարական է տվել, փառք Աստծո, այդ տեղեկատվությունը հերթական ֆեյքներ։ Մենք չենք պահանջում, մենք լսում ենք տարբեր կենացներ, տարբեր հայտարարություններ, ծափ ենք տալիս, ուրախանում ենք եւ այդ ամենով ամեն ինչ ավարտվում է։ Եվ սա անում ենք մենք, հայրս։ Ես նորից եմ ասում, եւ հասարակության մակարդակով, եւ իշխանության մակարդակով։ Եվ մենք ուզում ենք, որպեսզի ուրիշները, փաստացի, այդպես է ստացվում, նույն ֆրանկոֆոնիայի պետությունները, օրինակ Ֆրանսիան, գա եւ այդ ամենը մեր փոխարեն անի։ Ալիևին հաշիվ պահանջի Ալիևից, հա, ու այդ ամենը ստանա մեր փոխարեն։ Դա չի լինելու։ Երբևիցե չի լինելու։ Ես այս пассив իներտ քաղաքականությունը, երբ որ մենք միայն ծափողջուններով ենք ընդունում այսպիսի բանաձևերը, ինչպիսին ֆրանկոֆոնիայի կազմակերպության բանաձևն է, շատ վտանգավոր է դառնում մեզ համար, մեր պետության համար, որտեվ մի օր մեր պետությունը կարող է վերջնականապես, հա, բոլորի ուշադրությունից հեռու մնալ։ Մեր նկատմամբ կարող է ուղղակի հետաքրքրվածությունը կորչի, երբ որ նրանք տեսնեն, որ այսպիսի մեսեջներ են հղում մեզ, իսկ մենք ոչ մի բան չենք անում։ Բացի դրանից, այս երկկողմանի բանակցային գործընթացը հայ-ադրբեջանական, մենք փորձում ենք անընդհատ այսպես Ալիևին հանգստացնենք, հա, փորձում ենք այնպես անել, որ նա մեզ վրա չհարցակվի, շուտ զիջումների ենք փորձում գնալ միակողմանի։ Սա շատ վտանգավոր է դառնում, որովհետև մենք տեսնում ենք, որ նույն օրինակ ամերիկացիները
որոնց միջազգային գործակալության զարգացման գործակալության տնօրեն Սամանտա Փաուլը, ես երեք խոսում եմ այդ մասին, Երևանում արցախցիները ժենգյալով հաց հետ խում, արդեն սկսում են լուրջ ճնշում գործադրել Ալիևի վրա։ Նրանք իրենց քայլը արեցին, պահանջները ներկայացրեցին, Ալիևը մերժեց։ Հիմա նրանք կանցնում են որոշակի գործողությունների։ Եվ անել այդ գործողությունները առանց մեզ, նրանք չեն կարող։ Հիմա եթե մենք շարունակում ենք այս ամբողջ այս Ֆրանսիայի գործողությունների, Ամերիկայի գործողությունների համատեքստում շարունակում ենք Ալիևի հետ խաղեր տալ երկկողմանի, մեզանից կարող են վերջնականապես հրաժարվել բոլորը։ Ինչ ենք անելու այդ դեպքում, մենք պլան B ունենք, ես կարծում եմ չունենք։ Մենք եթե այդպիսի մի բան է տեղի ունենում, եթե մեզանից հրաժարվում է Արևմուտքը վերջնականապես, ինչ ենք անելու, ունենք պլան B, չունենք։ Ես կարծում եմ ժամանակն է սկսել մտածել առնվազն պլան B-ի մասին, եթե մենք շարունակում ենք այս քաղաքականությունը ծափ ողջունների, եւ որ ուրիշները ինչ որ քայլեր են անում, մենք ծափ ենք տալիս եւ շարունակում ենք մնալ մեր տեղում նստած, իներտություն ենք ցուցաբերում։ Եթե մենք այդպիսի քաղաքականություն ենք վարում, ուրեմն պետք է բարի լինենք եւ պատրաստ լինենք պլան B մշակենք։ Եթե վաղը այս պարոնները մեզանից հրաժարվեն, ասեն մենք ձեզանից հոգնել ենք, պարոնայք, գնացեք ձեր Ալիևի Պուտինի հետ պայմանավորվեք, չգիտեմ ինչ եք ասում, ջան եք ասում, ջան եք լսում, պլան B-ն ո՞րն է լինելու։ Վաղը, որ մեզ կանչեն Մոսկվա, ասեն հենց հիմա միջանցքը դուր, ի՞նչ ես անելու, չունենալով աջակցություն արտաքին, պլան B է պետք, կամ պետք է հրաժարվել այս քաղաքականությունից։ Ինչ շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։